Երևանում կգործի միջուկային բժշկության եվրոպական կենտրոն, բուժիմնարկի բացմանը ներկա եղել վարչապետը։ Ինչ են պահանջում երիտասարդ դաշնակցականները, Նիկոլ Փաշինյանը զրուցել է բողոքի ակցիանող ուսանողների հետ։ Աշխատանքային այց Տավուշի մարզնախագահ Արմեն Սարգսյանի այցը լուսաբանում է հորիզոնի նկարահանող խումբը։ Հայաստանը համաշխարհային վարկանիշներում Նիկոլ Փաշինյանը Facebook-ում տեղադրել է World Travel Market-ի հրապարակումը։ Ինչպես են բնաջնջվել հայկական խաչքարերը Նախիջևանում, Los Angeles Times պարբերականը անդրադարձել է վանդալիզմին։ Երկրաշարժ Իրանում նախնական թեգեկություններով Արտեբիլ քաղաքում կան զոհեր ու վիրավորներ, ցնցումներ զգացվել են Հայաստանի մի շարք քաղաքներում։ Հայաստանը օգնությունը առաջարկում Իրանի աշտակարգ իրավիճակների նախարարը հեռախոսազրույց է ունեցել այդ երկրի փոխդեսպանի հետ։ Խորհրդարանական առօրյա ազգային ժողովի հանձնաժողովներում օրենսդրական նախաձեռնություններ են քննարկում։ Արցախում կգործի երկրորդ բջջային օպերատորը, այս մասին հայտարարել է Արցախի արտգործնախարարը։ Հերթական բացահայտումը ոստիկանության կողմից Սիբյուրականի համայնքապետը չարաշահել է պաշտոնեական դիրքը։ Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Էրեբունի հիվանդանոցում այսօր բացվել է միջուկային բժշկության եվրոպական կենտրոն։ Վարչապետը ներկա եղել հարարողությանը, ծանոթացել է կենտրոնի հնարավորություններին։ Արտաքին գործերի նախարարությունում վարչապետ Փաշինյանը մասնակցել է երիտասարդ դիվանագետների երթման հարարողությանը, դիվանագիտական դպրոցի ստեղծման տասնամյակին նվիրված միջոցառմանը, որի ժամանակ նաև ավարտական դիպլոմներ են տրվել շրջանավարտներին։ Շատ կարևոր է, որ մեր դիվանագիտական կրթությունը, ընդհանրապես ամբողջ կրթությունը, բայց հատկապես այս դեպքում մեր դիվանագիտական կրթությունը մեր շրջանավարտներին տա աշխարհը ճանաչելու, սեփական երկիրը ճանաչելու, սեփական ժողովրդին ճանաչելու ավելի մեծ հմտություն։ Եվ հետևաբար ես կարծում եմ, որ այդ վկայականները, դիպլոմները այս հաստատության և ընդհանրապես բոլոր հաստատությունների մենք պետք է ոչ թե ընկալենք որպես վկայություն, որ մենք գիտենք բավարար չափով, այլ վկայություն այն բանի, որ մենք ունենք բավարար հմտություններ զարգացող աշխարհում իմանալ այն ամենը, ինչ մեզ հարկավոր է իմանալ։ Ժամանակակից աշխարհում ունենալ հմտություն, հաղորդակից լինել այն գիտելիքին և հմտություններին և հատկություններին, որոնք ամեն օր փոփոխվող աշխարհում տեղի են ունենում և հայտնվում են։ Եվ այս առումով կարծում եմ հենց այս պետք է նկատի ունենանք, երբ որ ասում ենք, որ մեր պետությունը, երկիրը, ժողովուրդը պետք է լինի մրցունակ։ Մենք պետք է կարողանանք ժամանակակից աշխարհում ունենալ մեր տեղը, ժամանակակից աշխարհում ունենալ մեր ինքնությունը, պաշտպանել, պահպանել, զարգացնել մեր ինքնությունը, և որպես զարգացում ես նկատի ունեմ ասել, նասելով հետևյալը, որ մենք հազարամյա պատմություն ունենք, բայց այդ հազարամյա պատմության մեջ չի եղել մի մաս, համենայն դեպս հաջողված կարող ենք լինել համարել այն հատվածները, որտեղ որ մենք ոչ թե լուսանցքում ենք եղել, այլ մենք եղել ենք աշխարհի մաս, այդ աշխարհի ոչ բոլոր երևույթների հետ լինելով համաձայն, այդ աշխարհի ոչ բոլոր երևույթները մեզ համար համարելով ընդունելի։
Վարչապետ Արդ գործնախարարություն գնալիս ճանապարհին հանդիպել է Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության ներկայացուցիչներին, այն երիտասարդների հետ, ովքեր բողոքի ակցիա են անում, պահանջելով կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Վարչապետը պատասխանել է նրանց հարցերին։ Եվրոպայի երրակի չեմպիոնը, որի անգամ 3 անգամ Հայաստանի դրոշը բարձրացել է եւ Հայաստանի զինանշանը հնչել է, բայց այդ վիգը նրա սպորտային կարիերայի մասին չի, նրա կյանքի մասին է։ Դերոպե, դներեք, ներողություն եմ խնդրում։ Հիմա եթե աշխարհի տարբեր երկրների ներկայացուցիչներ, ովքեր մեր քաղաքացու նախկին մեր չեմպիոնի մասին ֆիլմ են նկարում, իրանք իրականացում են 90% այդ ֆինանսավորման, ու դրանք այնպիսի երկրներ են, որոնք տասնյակ և հարյուրավոր միլիոն դոլարների օգնություն են ցույց տալիս Հայաստանին, ասում են, գիտեք ինչ, քանի որ ձեր երկրի չեմպիոնի մասին է, մի փոճուր է, այսինքն մենք ֆինանսավորենք, չֆինանսավորենք, ես խնդիր ունեմ, որ իմ հարկը, ինչ նպատակ են հետամտում մեր սերունդները այդ ֆիլմը տեսնելով, ձեր երեխաները, իմ ապագա սերունդները, ինչ են ներողություններ, մի հատ էլ բան ասեմ, դրա հետ զուգահեռ մերժվում են ֆինանսավորումներ, որոնք նկարվելու են մեր թակավորների վարազատ հասորի մասին, հայաստան նախաձեռնել է ներողություն, ժողովուրդ ջան, եկեք նախ ես ինքս եմ խնդիր դրել, որ մեր բոլոր մեր թակավորների մասին պրոյեկտ արվի եւ ֆիլմ արվի, հայաստանը կանի թե մյուսը կանի, այդ ուրիշ խնդիր է, այսինքն խնդրում եմ մեր թակավորներ, ես եմ ինքս հրապարակային այդ ժողովրդի հետ սպանում եմ թեմաներով խոսացել, բայց Նախագահ Արմեն Սարգսյանը Տավուշի մարզում է, այցի առաջին կանգառը եղել է Չինարի գյուղը։ Արմեն Սարգսյանը հանդիպել է փոքրիկների հետ, նրանց սահմանորին հրավիրել են նախագահական նստավայր, Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանի հետ Արմեն Սարգսյանը եղել է Այգեձոր գյուղում պահածոների գործարանում, այնտեղ այցելել է այգեգործ Մելիս Բաբայանին։ Նա հիմնել է արևադարձային բույսերի յուրատեսակ այգի, որը միակն է Հայաստանում։ Գյուղատնտեսը այստեղ աճեցնում է կիվի, բանան, արմավ։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ Բրյուսելում հանդիպում է ունեցել ֆլամանդական խորհրդարանի անդամների հետ, քննարկվել են քաղաքական, մարդասիրական, գիտակրթական, մշակութային և մի շարք այլ ոլորտներում երկկողմ հարաբերություններին առնչվող հարցեր։ Սահակյանը գոհունակություն է հայտնել ֆլամանդական համայնքի և Արցախի միջև կապերի դինամիկ զարգացման համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում կիսվել է, որ Travel Market-ի հրապարակմամբ կից գրելով, ուրախ է մարցանագրել, որ ավելի ու ավելի շատ համաշխարհային վարկանիշներում Հայաստանը նշվում է որպես 2020 թվականի ամենացանկալի և ամենապոպուլյար տուրիստական ուղություն։ Լոս Անջելես Թայմս պարբերականն էլ ծավալուն հոտված է գրել ջուղայի հայկական խաչքարերի ոչնչացման մասին։ Հոտվածի հեղինակը նշում է, որ տուժելով երկրաշարժերից, պատերազմներից և վանդալիզմից, մինչև 20-րդ դարի կեսերը, այնուամենայնիվ հազարավոր խաչքարեր կանգուն են եղել, բայց այժմ ոչ մի խաչքար կանգուն չէ, թեև դրանք ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում են, սակայն կան անհերքելի ապացույցներ, որ հուշարձանները զանգվածաբար ավերում են և ավելել են ադրբեջանցիները։ Ոչնչացման մասշտաբները ապշեցնող են 89 միջնադարյան եկեղեցի, 5840 խաչքար, 22000 տապանաքար ըստ զեկույցի։ Մշակութային ժառանգության ոչնչացումը գերազանցում է Իսլամական պետության կողմից Սիրիայում և Թալիբան շարժման կողմից Աֆղանստանում իրականացվող ավերածությունները, գրում է Լոս Անջելես Թայմսը։ Նոյեմբերի 8-ին Գրինվիչի ժամանակով ժամը 22:47-ին 5.9 տասնորդական մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել Իրանի
Արդեբիլ քաղաքից 45 կիլոմետր հարավ, Մեղրի քաղաքից 210 կիլոմետր հարավ-արևելք հեպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 8-ից 9 բալ, երկրաշարժը զգացվել է Կապան, Մեղրի, Գորիս քաղաքներում 4, Եղեգնաձոր, Վայդ քաղաքներում 3-ից 4, Արարատ քաղաքում և Երևանում 3 բալ ուժգնությամբ։ Ըստ որոշ տեղեկությունների, երկրաշարժի հետևանքով կա 5 զոհ, 120 վիրավոր։ Իրանում գրանցված ուժեղ երկրաշարժից հետո արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը հեռախոսազրույց է ունեցել Հայաստանում Իրանի փոխդեսպան Ալի Մոհամադ Մոթաղիի հետ և իր ցավակցությունները փոխանցել բարեկամ Իրանի ժողովրդին, զոհերի հարազատներին, իսկ վիրավորներին մաղթել շուտափույթ ապաքինում։ Ֆելիքս Ցոլակյանը առաջարկել է փրկարարական ուժեր գործուղել աղետի գոտև, ցուցաբերել այլ անհրաժեշտ օժանդակություն։ Բուհերում հայոց լեզուև հայոց պատմություն առարկաները պարտադիրից կամ ընդրանքային փոխելու օրենքի նախագծի մասին հեռանկարի տաղավարում 3 բանավիճել են նախաձեռնությանը կողմ և դեմ արտահայտվողները, նաև պաշտոնյաները։ Առաջարկում եմ դիտել մեկ հատված բանավեճից։ Օրենքով որևէ դասընթաց պարտադրելը, անկախ նրանից դա ինչ դասընթաց է, իհարկե կոպիտ խախտում է բուհական ինչու պետք է բուհերը ազատ չընտրեն հայոց լեզու առարկան։ Նախ պետք է իմ կարծիքով սկսել նրանից, թե ինչու մտավ այդ պարտադիր հասկացողություն նախորդ օրենքով, որովհետև վտանգ կար, որ առարկաները այդպես գնալով հայագիտական առարկաները ավելի քիչ դասաժամեր կհատկացվեն։ Եվ մտավ այդ պարտադիր բաղադրիչը ժամանակին, որ այս առարկաները, որոնք քաղաքացի, հայմարդ, հայագիտական դաստիարակություն են տալու, որը շատ կարևոր է պետության համար, նրանք դառնան որոշակի պարտադիր քանակ ունենան, որից քիչ չի կարելի։ Մայրենի լեզուն շատ կարևոր է, եթե այս տրամաբանությամբ գնանք, հիշում եք, քաղցարողների համար էլ պարտադիր դարձավ, որ քննություն պիտի հանձնեն օրինակ հայոց լեզու առարկայից։ Հետևաբար սրանք շահկապված խնդիրներ են, և այս տրամաբանության մեջ այս առարկաները լինելը պետք էր։ Ես կուզենայի ուրիշ բան ասել նաև, ինչու պիտի պարտադիր դառնան, արդեն պարզա իմ խոսքում ասեցի, բայց տեսեք, հայոց պատմություն առարկան, երբ որ քննականից բուհերում դարձավ, որ կարող է ստուգարկ լինել, շատ ֆակուլտետներ հրաժարվեցին, որ այդ պարտադիր բաղադրիչը դուրս եկավ, շատ ֆակուլտետներում ըստեյության էլի ընտրության վրա էր թողած, կարող էին թողնել քննություն, կարող էին ստուգարկի անցնել, բայց պարզ է, որ շատերն անցան ստուգարկի, քանի որ ի վերջո օրինագից է լինելու, չէ, եւ դուք եք դա քննարկելու եւ քվեարկելու, դուք այստեղ անելիք ունեք, թե չունեք։ Սոֆիա, իհարկե անելիք, ինչպես կարող ենք մենք չունենալ, եթե վերջապես մենք պետք է վավերացնենք այս օրինագիծը, կամ ընդունենք, կամ չընդունենք, ինչպես նաև առաջարկություններ անենք փոփոխությունների առումով։ Այստեղ տեսեք ամբողջ խնդիրն ինչումն է կայանում։ Երբ որ մենք ամեն անգամ ուսումնասիրություններ ենք անում, ես ինքս բուհում դասախոսում եմ, ես ինքս եղել եմ ուսանող, և յուրաքանչյուր անգամ մենք լսում ենք իրապես ուսանողների կողմից այդ մտահոգությունները, որ այն առարկաները և մասնավորապես ծրագիրը գրեթե կրկնվում է առաջին երկրորդ կուրսում, ինչը իրենք մինչև 12-րդ դասարան անցնում են։ Դեռ մեր բախտը բերել այնքան, որ մենք այն ժամանակ 10 տարի ենք անցնում, հետո գոնե 2 տարին կրկնում ենք։ Հիմա 12 տարի են երեխաները ուսուցանվում, և հետո նորից կրկնում ենք գրեթե նույն սկզբունքով, այսինքն հայոց լեզվին անգամ հայոց լեզուն, որ անցնում են առաջին երկրորդ կուրսերում, իրենք անցնում են նույն դպրոցական ծրագիրը, այսինքն ուղագրություն, կետադրություն և այլն, որով նաև բուհական քննություն են հանձնել և ընդունվել։ Փոխանակ, օրինակ, ենթադրենք, թե ես հոգեբանության ֆակուլտետ եմ սովորում, օրինակ հայոց լեզուն առավել քան մասնագիտական ես սովորեմ հոգեբանության մեջ ճիշտ տերմինաբանության օգտագործել առումով, այլ ընդհակառակ ես կրկնում էի այն, ինչը ես նաև քննություն եմ հանձնել և ընդունվել եմ, և եթե այդ ուսանողը մասնավորապես բավականին լուրջ չեմ է հաղթահարել, որ անցել է, նորից ինքը նստում է 10-11 անգամ 5-6-րդ դասանի ուղագրության վրա և կրկնում է։ Այո, սա շատ կարևոր է, որ հայոց լեզուն պետք է լինի։ Այդ դեպքում մենք պետք է նաև հետագայում պահանջենք, որ երբ որ ավարտի բուհը, ընդունվի աշխատանքի, կրկին ամենօրյա դրույթով լինի հայոց լեզվի մեջ, որովհետև դա մայր լեզուն է։ Բայց ես գտնում եմ հետևյալը, որ դպրոցում
Մենք պետք է ծրագիրը այնքան որակյալ դարձնենք, որի խնդիրը իրապես ունենք, որ երեխան արդեն հայոց լեզուն, հայոց պատմությունը, հայոց գրականությունը որպես նախ գիտելիք, երկրորդը որպես արժեք եւ մտածողություն վերցրած գնա արդեն բու։ Հարություն, եթե մնա բուհերի վրա, ես ենթադրում եմ, որ նրանք կտենտեսեն գումարները այս առարկաների, այսինքն այդ գումարաներից, այդ առարկաներից կազատվեն եւ կթողեն իրենց միայն մասնագիտական առարկաները։ Ես կարծում եմ, իմ գործընկերը հետաքրքիր միտք ասաց, ես ուզում եմ լրացնել։ Տեսեք, մի հետաքրքիր բան կա։ Դպրոցներում ճիշտ չպատրաստելու հետևանքով բուհերում լրացուցիչ կրթության մասին խոսեց։ Ես կիսում եմ այդ կարծիքը, որտեղ ունեմ դուստրեր, որոնք որ հիմա նույն խնդիրը ունեն, ու ես այդ խնդրի հետ առնչվում եմ անմիջապես։ Բայց այստեղ մի հետաքրքիր բան կա։ Բուհերը չեն կարող, բուհերը պետք է ջանք դնեն, որպեսզի յուրաքանչյուր ֆակուլտետում, այդ յուրաքանչյուր ֆակուլտետին բնորոշ մտածելակերպով կամ լեզվական ձևակերպումներով հայերեն, օրինակ, ֆիզիկայի ֆակուլտետում, ֆիզիկայի տեխնիկական լեզվի մտածողության, պոլիտեխնիկում կամ, չգիտեմ, ճարտարապետաշինարարականում, ով հավես կունենա այդքան ջանք։ Այ հենց այդտեղ, հենց այդտեղ առաջանում է այն բանը, ինչ որ պետք է բուհը իր վրա ստանձնի։ Ու ես կարծում եմ, որ այստեղ, այսպես ասած, ծուլություն անելու կամ չաշխատելու եւ այստեղ դպրոցին ծանրաբեռնելու այդ երկու կոնֆլիկտային գծերը ոնց որ միաձուլվել են ու տենց ինչ որ դեռ նախագիծի փուլում հանրային քննարկում է սկսվել։ Դեռ նախագիծ փուլում։ Ես մտածում եմ, որ պետք է ուժեղացնել բուհերիում այդ մասնագիտական լեզվի կրթությունը։ Բանավեճ քննարկումը ամբողջությամբ կարող եք դիտել ժամը 16:10 հրոպեից Շանթ Նյուզի թողարկումից հետո։ Այլ թեմաներից կխոսենք Շանթ Նյուզի հատվածում։ Խորհրդարանական առօրյա ազգային ժողովի հանձնաժողովներում օրենսդրական նախաձեռնություններ են քննարկում։ Արցախում կգործի երկրորդ բջջային օպերատորը, այս մասին հայտարարել է Արցախի արտգործնախարարը։ Հերթական բացահայտումը ոստիկանության կողմից Սիբյուրականի համայնքապետը չարաշահել է պաշտոնեական դիրքը։ Նշված թեմաներին կանադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունը այսքաններ է։